Եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Նոյեմբերին ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում սպասվում է նորմայից բարձր 2-3 աստիճանով, տեղումների քանակը նորմայի սահմաններում, այսինքն մեզ սպասվում է բավականին տաք և բավարար տեղումներով նոյեմբեր։ Եթե վերջին 5 օրերին հանրապետության տարածքի եղանակային պայմանների ձևավորման վրա ազդում էին հիմնականում Իրաքի շրջաններից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքները, ապա վաղը այդ օդային հոսանքները կփոխեն իրենց ուղղությունը և կպճեն միջերկրական ծովի շրջաններից, իրենց հետ բերելով որոշանքի անպամացության ավելացում։ Արբանյակային լուսանկարի վրա մենք նույնպես տեսնում ենք, որ մեզնից դեպի արևմուտք և հարավարևմուտք առկա է որոշակի անպամացություն, որը սակայն առանձնապես տեղումնաբեր չէ։ Այսպիսով առաջիկա օրվա ընթացքում հանրապետությունում սպասվում է անպամացության ավելացում, հիմնականում կգերակշռի առանց տեղումների եղանակ, բացառություն կկազմեն միայն Կոտայքի, Գեղարքունիքի և Վայոց ձորի առանձին հատվածներ, որտեղ կեսօրից հետո հնարավոր է կարճատև անձրև, օդի ջերմաստիճանը և վաղը և առաջիկա 5 օրերին էապես չի փոխվելու։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը այստեղ կանխատեսվում է 1-5, ցերեկը 15-20 աստիճան տաքություն։ Կոտայքում, հատկապես լեռնային շրջաններում, կեսօրից հետո առանձին վայրերում հնարավոր է երակային բնույթի կարճատև անձրև։ Լեռնային գոտում գիշերը սպասվում է 1-4, ցերեկը 14-ից 18, իսկ նախալեռնային հատվածներում գիշերը 7-9, ցերեկը 18-20 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում նույնպես կեսօրից հետո առանձին վայրերում հնարավոր է կարճատև անձրև, գիշերը մարզում սպասվում է 2-6, ցերեկը 15-18 աստիճան տաքություն։ Լոռի տավուշ հատվածում սպասվում է առանց տեղումների եղանակ, լոռիում գիշերը սպասվում է 3-7, ցերեկը 17-20, տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 8-11, ցերեկը 20-23 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն լինի նաև Արագածոտնի մարզում, լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 1-4, ցերեկը 14-18, նախալեռնային հատվածներում գիշերը 8-10, ցերեկը 18-22 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում առանց տեղումների եղանակը դեռևս պահպանվում է, Արարատում գիշերը սպասվում է 7-9, ցերեկը 20-22 արմավիրի մարզում, գիշերը պետք է սպասել 6-9, ցերեկը 20-22 աստիճան տաքություն։ Վայոց ձորում կեսօրից հետո առանձին լեռնային շրջաններում հնարավոր է կարճատև անձրև, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1-3, ցերեկը 14-16, նախալեռնային հատվածներում գիշերը 7-9, ցերեկը 20-22 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում է փոփոխական անպամացություն, հովտային գոտում գիշերը կանխատեսվում է 9-12, ցերեկը 24-26 նախալեռնային հատվածներում, գիշերը 1-6, ցերեկը 18-20 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, սակայն կեսօրից հետո դեպի երեկո սպասվում է անպամացության որոշակի ավելացում, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 8-10, ցերեկը 20-22 աստիճան տաքություն։ Սրանք էին օդերևութաբանական վերջին կանխատեսումները, կհանդիպենք վաղը։